Փետրվարի 11-ին բուն բարեկենտանի տոնը մեծ շուկով եւ հանդիսավորությամբ նշվեց Լովտ Գյումրիում։ Ամենազբաղվածն այդ օրը Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Սուսաննա Մկրչյանն էր, ով բարեկենտանի խորհրդով եւ մայրիկի բաղադրատոմսով կերակրատեսակներ էր պատրաստում հյուրերի համար։ Բարեկենտանի ժամանակ մարտիկ ունենա, այն չունենա, այն սեղաններ էին պատրաստում իրենց հարազատներին, բարեկամներին, կանչում էին, հյուրասիրում էին, հատիկավորներից շատ կերակուրներ էին պատրաստում, դա սիմբոլիկ բան է, որովհետեւ հատիկ առատ լիներ, սերմ առատ լիներ, առատ բերք ունենային։ Բարեկենտանին հատկապես ընդունված էր խաշիլ, որը մեծ քանակությամբ եփվում էր, և եկեղեցու շուրջը հավաքված ժամավորներին էր բաժանվում, և հալվան, իբրև մադաղ։ Բարեկենտանը սկսվում էր գաթայով և հալվայով, որը նույնպես պատրաստել ենք, և վերջում, երբ արդեն խնջույկը ավարտվում էր, ուտում էին կատնաբուր, մածուն և խաշած ձու։ Եվ ինչ էին ասում, ասում էին, բերանս ճերմակ ձվով փակեմ, կարմիր ձվով փացեմ։ Չէին մոռացել նաև ղափամայի և մյուս կերակրատեսակների մասին։ Ղափաման նույնպես ծիսական կերակուր է և պատրաստում են ծննդյան տոներին և զատկի տոներին։ Ղափաման սերմի գաղափարն է, հատիկապաշտության, որպեսզի սերնդով հավերժություն ապահովելն է։ Բարեկենդանը շաբաթապահքերի և մեծ պահքի նախընթաց օրն է։ Նշվում է Սուրբ Հարության զատկի տոնից 49 օր առաջ, այն շարժական տոն է։ Բուն Բարեկենդանի հաջորդ օրվանից սկսվում է մեծ պահքի 40-օրյա շրջանը, որը կշարունակվի մինչև Սուրբ Զատիկ։ Բարեկենդանը մարդու երջանկության հիշատակն է, որը դրախտում վայելում էին Ադամն ու Եվան։ Այն նաև դրախտային կյանքի օրինակ է, որտեղ մարդուն արտոնված է ճաշակել բոլոր պտուղները բացառության բարու և չարի, գիտության ծառի պտղից, որը պահքի խորհրդանիշն է։ Վերևից կախում էին ագլիտիսը։ Քուրչ ու փալասից պատրաստած տիկնիկ է, մի քիչ վախենալու տեսքով, դա կախում էին առաստաղից, տագից կախում էին սող, գլուխ սող, և դրա մեջ անցկացնում էին 7 հատ փետուր տարբեր գույների։ Դրանով վախեցնում էին երեխաներին, որպեսզի երեխաները պահքի շրջանում հանկարծ պահքը չխախտեին։ Անդրադարձել բարեկենդանին բուն էությանը, բայց տատիկիցս դեռ մնացել էր, որ մենք բուն բարեկենդանին պետք է միշտ ղափամալ տեինք, և այդ ավանդույթ և գաթա, որի մեջ անպայման պետք է լիներ մետաղադրամը։ Բարեկենդան նշանակում է բարի կենդանություն, ուրախության, խրախճանքի օր։ Այդ օրը մարդիկ սկից անցնում էին ուրախության, չարչարանքից, խաղաղության, և այսպես տոնին համահունչ կազմակերպված համերգային ծրագիրն ու տոնական ուտեստները ամբողջացրեցին բարեկենդանի տոնական արարողությունը։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։